Հրանկարն եթերում, հրանկարում Չարենցագետ Հովիկ Չարխչյանն է, Չարենցի ծննդյան օրն էր, 114-րդը կարծեմ, ես էլի պիտի հաղորդման սկզբի միտք ասեմ, կարևոր չի Չարենցին ինչպես են հիշում, Չարենցը ժամանակի քննությունը հաղթարած մեծություններից մեկն է, եզակի մեծություն է և այսօրվա իրականության մեջ ամենաշատ պահանջված, դուք համաձայն եք այս շնորհակալություն. Այնուամենայնիվ, ինչու է պետք բացահայտել Չարենցին ամբողջությամբ, բացել բոլոր փակագծերը։ Դուք հասկանում եք, ես դեպի ուրեմ արդեն ակնարկում։ Գիտեք, ես այսպես գուցե առաջին հայացքից փոքրինչ անհաջող համատություն անեմ, բայց սկսեմ այսպես. Երբ մենք պատրաստվում ենք ինչ-որ մեկի հետ անձնային հարաբերություններ կարգավորել, մարդկային հարաբերություններ, առաջին հերթին փորձում ենք իմանալ ով աննը իր բոլոր դրսևորումներով և ընտանիքում, և մերձավորների շրջանակում և աշխատանքի վայրում, այսինքն փորձում ենք ծանոթանալ նրա հետ, երբ որ ամբողջապես գիտենք նրան, նա դառնում է մեզ հարազատ։ Այդպես էլ գրողը, երբ առավելապես գիտես նրան, նա արդեն քո հարազատն է, քեզ համար հասկանալի, քեզ համար ընկալելի։ Հակառակ պարագայում անհնար է դա պարզապես անել, եթե որևէ մեկին թվում է, թե զուտ ստեղծագործությունները կարդալով նա լիովին ընկալելու է հեղինակին, դա այդպիսի բան չի կարող լինել պարզապես։ Շատ-շատ դեպքեր եմ ես լսել, երբ մարդիկ ասել են, որ ծանոթանալով նրա կենսագրության այս կամ այն դրվագին, նրա այս ստեղծագործությունները իր համար շատ ավելի ընկալելի դարձան ու շատ ավելի հասկանալի։ Այնպես որ գրողի մեծ, հանել Չարենցի պես մեծ գրողի կյանքի ոչ մի դրվագ երկրորդական չի, ոչ մի դրվագ ստվերում մնալու ենթակա չի, ամեն նոր բացահայտում է, իր հետ բացահայտումներ կբերի և նրա ստեղծագործական աշխարհում և նրա մեծություն ներկայացնող այդ աշխարհում։ Հովիկ, ես ինչ կան գիտեմ, դու հանդիպել ես ժառանգների դիմադրությանը, այս խնդրը։ Ուղակի դիմադրություն, որպես այդպիսին, ոչ, եղել է, այսպես ասած, ներքին դիմադրություն, տեսեք, այդպիսի դիմադրություն ես հանդիպեցի Չարենցի գերեզմանի պատմության հետ կապված այդ դեպքերում, նաև այս դեպքում տան հետ կապված տարակարծություն, չասեմ դիմադրություն, տարակարծություն, ես համոզված էի, որ Չարենցի տունը սա է, նրանք համոզված են, որ են մյուսն է, պետք է ընդամենը, ես դա համարում եմ նորմալ բանավեճ, ինչ կա, որ պիտի դնել հրապարակային քննարկման ձեր ասած այն և որոշել փաստը որտեղ ավելի զոր է, որն է։ Գրականագիտությունն ինքը հրապարակային քննարկման գիտություն է, ու այդտեղ որևէ վատ բան չկա, երբ պետք կարգի հարցերը պատմագրության գրական։ Ինչ են խուսափում ժառանգները այդ քայլերը անելուց։ Ես անկեղծ ասած չգիտեմ, ես դեռևս չեմ լսել այդ կարգի բացատրություն, թե ինչն է դրա պատճառը, ասենք ինչի, սա այսպես պիտի լինի, այլ ոչ թե այս կերպ, իսկապես չի գիտեմ։ Լավ, իսկ գերեզմանի հարցը կարծես ավելի լուրջ է, չէ, պիտի այդ մեծությունը ունենա իր գերեզմանատեղը։ Տեսեք, մենք երեք մեծ խմբով այցելեցինք։ Ներողություն, այստեղ գոնե կարող եք մատնանշել շահագրգիռ կողմերը, ովքեր են շահագրգռված այս հարցով։ Պետական ուղակներում կան այդպես։ Ոչ, ոչ, պետական ուղակները նույնիսկ հարց են համարել արձագանքել, թեև շատ ցավով եմ ես սպասում։ Իսկ ենթադրում եք ինչու, ինչն է հետ պահում։ Առիթներ եղել են ընդհանրապես այդ թեմայի շուրջ զրուցել մի շարք պաշտոնյաների հետ, ու նրանք ասում են, որ դա այն նուրբ խնդիրն է, որտեղ պետք է անպայման հարազատների համաձայնությունը լինի։ Առանց հարազատների համաձայնության պետական ուղակները որևէ բան չեն պատրաստում ձեռնարկել։ Համենայն դեպս այդպեսի ներքին կաշկանդվածություն կա։ Ես չեմ պնդում, ես չեմ պարտադրում նրանց այդ բանը, բայց կա նաև հակառակ ռեակցիան։ Ասում եմ երեք, մենք այցելեցինք այնտեղ ու բազմաթիվ մեծ մասա էր հավաքվել, այսինքն շատ մարդիկ կան, որոնք գալիս են հենց այնտեղ խոնարվելու Չարենցի շիրիմ իբրև, հենց այնտեղ, այսինքն ներքուս նրանք արդեն ընդունել են այդ ճշմարտացիությունը և նրանց համար այդ վայրը արդեն սրբավայր է դարձել, այնտեղ հիմա պարկ աստո նույնիսկ կարգավորել են, փոքրիկ ճանապարհ են անցկացրել, գերեզմանը հատվածը քարերով շրջանակել են, սովորական մարդիկ, կամավոր մարդիկ, ոչ մի այլ կարգի նախաձեռնություն։ Այնտեղ խաչ է տեղադրված, ցուցանակ է տեղադրված, երեք բազմաթիվ ծաղիկներ բերեցին, խունգ ծխեցին, հոգևորական եկավ, հոգեհանգստի արարողություն արեց, ու այս ամեն ինչը ներքին մղումներով, կամավոր, որևէ մեկը նրանց ոչ պարտադրել էր, ոչ հրահանգել էր, ոչ հարկադրել էր, մարդիկ եկան, իրենց հարգանքի տուրքը մատուցեցին մեզ գրողին, գնացին։ Այսինքն դուք վստահ եք, որ Չարենցը թաղված է եղել Չարբախի այդ… Ես նույնքան վստահ եմ, ինչպես մյուս բոլոր հարցերում, որոնք ես պնդում եմ։ Ովիկ, միգուցե քո ձեռքի տակ կան այլ փաստեր, որոնց մասին դու այսօր դեռ չես… Ես պարզապես իմաստ չեմ գտնում դրանք թաքցնելու։ Ես չեմ հասկանում այն մարդկանց, ովքեր ասում են, առիթ է եղել խոսելու, ասում եմ,
Լավ, ինչի՞ է այսպես ոչ թե այնպես, ինչպես ես եմ ասում, ասում, թե գուցե նրանք բաներ գիտեն, որ մենք չգիտենք։ Է թող ասեն, դա ի՞նչ մի ռազմական գաղտնիք է, ինչ է։ Գրողի կյանքի կապված մի դրվագ է ի վերջո։ Ասեք, մենք էլ իմանանք, գուցե մենք ենք ցյուրիմացիան մեջ չգիտենք, բայց քանի դեռ այդ փաստերը հարաբերակում չկան, բայց կան այլ փաստեր, որոնք դա են վկայում։ Ես պիտի շարունակեմ պնդել, որ դա է եղել Չարենցի գերեզմանը, ու նույնիսկ առաջարկում եմ ուղարկել այնտեղ հնագետների, պատմաբանների, հետազոտողների խումբ, այդ տարածքը մեկուսացնել, այնտեղ հիմնավոր մանրակրկիտ պեղումներ անցկացնել, ու ես վստահ եմ շատ-շատ բաներ կգտնվեն, որոնք էլ ավելի հիմնավոր կդարձնեն մեր կազմը։ Հովիկ, մենք քո աշխատանքին հետևում ենք արդեն բավականին տևական ժամանակ, առանց հետևելու, Չարենցով ես ապրում։ Քո ամբողջ կյանքը լցնում ես Չարենցով։ Եվ Չարենցով, եւ մյուս մեծերով, բոլոր մեծերն արժանի են ուշադրության։ Յուրաքանչյուրն իր տեղում, յուրաքանչյուրն իր արժեքի չափով, յուրաքանչյուրը իր ժամանակի մեջ, որպես արժեք, իսկ որպես ապրոստի միջոց։ Ինչպես կարող եմ ես Չարենցին համարել ինձ համար ապրոստի միջոց։ Ես գալիս եմ Չարենցի կրակոցը գրքին եւ դրա։ Ես այդ գիրքը տպագրել եմ իմ միջոցներով, այնպես որ այստեղ ապրոստի մասին խոսք լինել անգամ չի կարող։ Այո, իմ միջոցներով եմ տպագրել գիրքը։ Իսկ կհամաձայնես այն մտքի հետ, որ մի տեսակ թաքուն մրցակցություն կա այն մարդկանց միջև, ովքեր ձգտում են դեպի Չարենց, ովքեր զբաղված են Չարենցով։ Իհարկե կա այդ մրցակցությունը, ինձ դա ուրախացնում է։ Մրցակցությունը նոր լիցքեր, նոր խթաններ է հաղորդում, դա լավ բան է։ Եթե այդ մրցակցությունը չի վերածում, նաև վտանգ շեղելու Չարենցից, չէ՞։ Որևէ մեկին չի հաջողվի ինձ շեղել Չարենցից։ Եթե նույնիսկ փորձեն, չի ստացվի այդ ամեն ինչը։ Իսկապես չի ստացվի։ Ես այնքան հետևողական ու այնքան սկզբունքային եմ այդ հարցերում, որ որևէ բան ինձ չի կարող դրանից շեղել։ Լավ, դեպի Չարենցը դու քո օգնությամբ նաև մենք գնալու ենք բացահայտումների ճանապարհով։ Համենայն դեպս նպատակս այդպիսին է։ Այն ինչի վրա ես պահին աշխատում եմ ու առաջիկա շաբաթների ու ամիսների իմ աշխատանքն է դարձյալ վերաբերում է Չարենցին, երկու նոր գրքեր, որոնք ինձ թվում է դարձյալ այդ բացահայտումների շարքն են գալու լրացնելու։ Նախորդ անգամ արդեն ասել եմ, գրքերից մեկը վերաբերում է Չարենցի մահվան հանգամանքներին, երկրորդ գիրքը վերաբերում է Չարենցի գործունեությանը 19-20 թվականներին դաշնակցական կառավարության կազմում։ Լավ, այն ամենը, ինչ կատարվում է Չարենցի շուրջ, դա նպաստում է նրա ժառանգության, նրա, էլի եմ ասում, մեծության արմատավորմանը, թե մեզ շեղում է նրանից։ Այնուամենայնիվ Չարենցով զբաղվում են անհատներ, իսկ անհատական մոտեցումը կարող է իսկապես մեզ տանել շեղման ճանապարհով։ Սուբյեկտիվիզմի գործոնը տվյալ դեպքում գուցե եւ արկա է։ Երբ մի անհատ է զբաղվում, նրա սխալվելու հավանականությունը շատ մեծ է։ Բայց ես ասեմ նաև մի ուրիշ բան, որ վերջին շրջանում ես առանձնահատուկ նկատել եմ։ Վերջին մի քանի տարիների ընթացքում շատ մեծացել հետաքրությունը Չարենցի նկատմամբ։ Շատ, շատ է մեծացել։ Ու նաև մի հետաքրքիր բան էլ կա։ Ես հիշում եմ ժամանակին, երբ ես որևէ մեկի զրուցում էի Չարենցի մասին, ինձ ասում էին՝ Չարենցը բարդ հեղինակ է, նրան դժվար է հասկանալ։ Հիմա կարծես թե այդպիսի բան չեն ասում։ Այսինքն պարզապես ցանկություն է պետք հասկանալու Չարենցին, մոտիկի չփելու նրա հետ, եւ նա կդառնա եւ հասկանալի, եւ ընկալելի, եւ հոգեհարազատ։ Ժամանակին այդ ցանկությունը այդքան մեծ չէ։ Կարևորը Չարենցը գրադարանից տեղափոխվել է ինտերնետ։ Հա, դա այսօր համացանցը շատ մեծ դեր է խաղում, շատ մեծ դեր է խաղում, մեծ լսարան ունի, եւ ինչու չօգտագործել այդ հնարավորությունները եւս մարդկանց ավելի մերձեցնելու այդ ամեն ինչի հետ։ Մեր ժամանակը սպառվեց, թեև ես մտադիր էր նաև խոսեինք այն ակցիայից, որ դուք անցկացրել եք, կարծեմ այսօր, չէ՞։ Այսօր այսօր եզրափակվեց ծայրամասերի համար, գյուղերի համար։ Ուշացած աշխատանք չեք կատարում, ի՞նչ նպատակ ունի։ Ընդհակառակը ես մտածում եմ, մենք մի փոքր նույնիսկ շտապեցինք, գուցե որևէ մեկը մեզնից ավելի լավ աներ, քան մենք արեցինք, որտեղ սա շատ ինքնաբուխ նախաձեռնություն էր, զուտ էնտուզիաստների խմբի կողմից կյանքի կոչված։ Շատ ծանր հոգնածոր անցկացրեցինք, բայց շատ արդյունավետ, 24 ժամ անընդհատ համակարգչի առաջ նստած ընդունել մարդկանց այսպես նվիրատվություններ, արձագանքել նրանց նամակներին, բայց արդյունքում տեսնել գրքերի են հսկա ծավալը, որ նրանց նվիրատվությունները որպես ստացանք, ու ամսի 19-ին արդեն առաջին խմբականակները կուղևորվեն Տաուշ, դա կարծում եմ… Այսինքն վստահ եք, որ գյուղը գրքի կարիք ունի։
գրքում կա գյուղում կա դրա պահանջարկը առավել քան քաղաքում գյուղի ժողովուրդը շատ ավելի ընդերցասեր է շատ ավելի մոտ է մշակույթին շատ ավելի հոգեհարազատ է իրեն զգում հոգևոր միջավայրի մեջ քան քաղաքին ես դրան մի գրամ չեմ կասկածում ես ինքս գյուղի ծնունդ եմ ապրել եմ այդ միջավայրում շատ լավ հասկանում եմ ես նաև տեսնում եմ որ մեր բոլոր մեծերը ծնվել են գյուղում շատ շատ մեծ գործիչներ եւ մշակութային եւ գիտության բնագավառի ի վերջո հենց գյուղերից են գալիս։ Իսկ գոնե գիտես քանի գրադարան է գործում Երևանից դուրս Հայաստան։ Գրախանթի մասն է գրադարան։ Գրադարան։ Չէ, թվերը չգիտեմ, բայց եթե խոսքը այն գրադարանների մասն է, որոնք ընդհանրապես թղթերի վրա ֆիքսված են, բայց դռները ամիսներով փակ են, պարզապես աննար է կարգի վիճակագրություն պահել, բայց ես տեսել եմ գրադարաններ, որոնք վերջին 2-3 տասնամյակների ընթացքում ընդհանրապես չեն համալրվել գոնե մեկ օրինակ գրքով, իսկ եղածները խոնավությունից քայքայվել, համարյա ոչնչացման եզրին են, իսկ այդ մարդիկ իսկապես կարդալ են ուզում, շփվել են ուզում այդ ամեն ինչի հետ։ Չարենցի հետ մեկ էլ երբ կհանդիպենք, ավարտում ենք։ Տա աստված, որքան հնարավոր է շուտ։ Չարենցի հետ յուրաքանչյուր հանդիպում արդեն իսկ բացահայտում է։ Հաց է, ջուր է, օդ է, երբ էլ հանդիպես ճիշտ կլինի։ Ու ես մի բան եմ պիտի անպայման ասեմ, չգիտեմ հերոսադիտողի կողմից ոնց ուզում է թող ընկալվի, ես շատ շնորհակալ եմ Շանթին։ Շատ շնորհակալ եմ Շանթին մշակույթի նկատմամբ այդպիսի վերաբերմունքի համար։ Խոսքը միայն Չարենցին չի վերաբերում։ Մշակույթի ես քիչ ալիքներում եմ դա հանդիպում, քիչ հերոսայ եթերներից եմ այդպիսի բան տեսնում ու հուսով եմ շատ երկարատև։ Մենք ենք շնորհակալ, որ մեր ոչ ցայտուն երևացող նպատակակետը երևում է Երևանում։ Երևում։ Շնորհակալություն։ Հովիկ Շարխչյանն էր, հեռանկարում Շարենցագետ գրող հրապարակախոս։ Հաջողություն։